գուդ առաքյալը զգուշացնում է մեզ որ մենք հետևենք այն խոսքերին, որ դուրս են գալիս մեր շուրթերից։ Սա շատ կարևոր խորհուրդ է, որ այսօրվա քրիստոնյաների, այսօրվա հավատացյալների մեծ ամասնությունը այնքան է լուրջ չի վերաբերվում սրան։ Տեր Հիսուսը ասեց. «Նա չի բղծում ձես» ինչը որ մտնում է ձեր պեսանը, այլ նա է պղծում, ինչը որ դուրս է գալիս ձեր պեսանից։ Ասած, ձեր ամեն մի խոսքի համար ես դուք պատասխան եք տալու։ Պատասխան եք տալու, եթե մեկին ասեք հիմար, դատաստանի օրը պատասխան եք տալու։ Մենք այդքան լուրջ չենք, անգամ այս զգուշացումներից հետո մենք լուրջ չենք վերաբերվում սրան։ ուրիշների աչքի փուշը տեսնում եք երբ որ փողոցում գնում ես եւ ինչ որ մեկը իր երախային ադ դ խոսքը ասում նայում ես ասում ես հենց սրանտես ու ու՞չես չես հիշում որ դու ինչ ես ասում քո բերանից ինչ էրա դուրս գալիս մի տրտմեծ եկ Աստո Սուրբ հոգուն գրված է Աստվածաշնչում։ Սուրբ ոգին տերտում է, ու դրանից հետո ասում է, ասմա, ոչ մի գեշ խոսք ծեր բերանից դուրս չգա։ Ես չգիտեմ ինչպես ասեմ։ Ես չգիտեմ ինչպես աղաղակեմ, որ մեր շուրթերից դուրս եկող vat խոսքերը բղծում են մեզ։ Տեր Հիսուսն ասաւ ասում, ասում է, կո բերանից դուրս եկած vat խոսքը անկախ նրանից, չգիտեմ, ինչ որ մեկը վթարային իրավիճակ ստեղծեց, քո կյանքին էր վտանգ սปառնում կամ արդեն նյարդերդ չեն բավականացնում, այնպիսի իրավիճակում ես որ բա ինչ ասեմ, բա ինչ անեմ, այսպիսի արթարացումներ կան կապ չունի, ուշադիր եղիր։ Եթե դու պիղծ բան չես ասuti, Համարթի կան որ ասում են ես ես բան կանքում չեմ ուտի, չգիտեմ, քինական կերակուրներ կան, կորեական ազգային կերակուրներ կան, որ ասում են ես կանքում չեմ ուտի, դա դա բղծություն է, ես չեմ դնի ին べるանը։ Տեր Հիսուսը ասումա դրանից ավելի մեծ բղծությունա։ Մルコ べるանից վադ խոսկերեն դուրս գալիս։ Եվ սրանից Սուրբ Հոգին տրտնումա։ Տրտնում ես Աստու Սուրբ Հոգուն նա հուդա ռաքյալը ասում է հաք, անգամ սատանայի հասեին տեսեք թվում է թե դե mec կան սատանային ադ բարriers ասենք որովհետև ինքը արժանի ադրան, է դրան հա մարդկանց արթարացումը երբ որ ադ խոսքեր ասում, են ասում ասենք երեխան հունից հանեց իրանք ադ խոսքեր են ասում Հապա ինքան եմ վարժանի, հապա անխելքա հիմարա, չգիտեմ, չասեմ այդ բարերը, որ ծնողները ասում են երեխաներին։ Բա ինքը այդտեսա ողանում ես էլ իրան այդտես եմ ասում։ Հիմա ամենավատ իրան ողանznavorությունը այս տիեզերքում 사տանան է։ Ինչ վատ բարերն ասենք իրեն, ինքը արժանի է դրան։ Բայց Աստուծո խոսքը մեզ սովորեցնում է Օրինակ берելով Միկայել հեշտակապետին։ Որ երբ որ Սատանայի հետ վիճաբանում է Հայ Հայանկի խոսքեր չհասեց նրան։ Եվ սա օրինակ է մեզ հավատացյալների սա գրված է, որ պիսի մենք օրինակ վերցնենք։ Ոչ թե ասենք, այս ես ինչ, այն ինքն, Կո դու ով ես, որ գաս, դու իշխանություն ճունես, դու ին վոտկի տակի կեղտ ես, չգիտեմ ի՞նչ, ի՞նչ աղոտք ասես լսել եմ, որ աղոտքի մեջ սատանային ի՞նչ ասես ասում են։ Բայց Աստծո խոսքը ինձ ասում է՝ vat բարեր, մի սովորեցրու քեզ, քո շուրթերից vat բարերը անգամ սատանային ուղված vat բարերը քեզ են կեղտոտում։ Պետք չի, որ նույն շուրթերից օրնություն Եվ հայ հայոյանք դուրս կա։ Ինչ լինում այդպես, քո շուրթերը աղբյուր են։ Քո շուրթերը աղբյուր են, որից պիտի քաղցեր ջուր գնա։ Քաղցրահամ ջուր գնա։ Եվ չի կարող նույն աղբյուրը դառը եւ քաղցեր ջուր բխեցնել։ Աստվածաշունչը այս հարցում շատ մանրամասն ուսուսումներ է փոխանցում։ Երանի մեկ ական ճունենանք lesելու այդ ուսուսումները։ Չի կարող դու քեզ էս բացում դու քեզ էս ապականում քո մարմինն ես ապականում դու կողբյուրը դառնացնում ես երբոր քո բերանից վիրավորական կամ հայհոյանքի խոսքեր են դուրս գալիս ուրիշներին ինչ ես վնասում քեզ էս վնասում եւ երանի թե միտք առնենք Եվ շատ օգտակար է, շատ օգտակար։ Լեզուն կծել է։ Ցավեցնելու աստիճան կծել է։ Երբ որ vat խոսք դուրս կգա քո շուրթերից, մի հատ լավ ցավեցրուքով լեզուն, որ հաջորդ անգամ հիշի։ Աստվածաշունչը խորհուրդ է տալիս վարժեցրեք ձեր անձերը, Աստված պաշտեցնի։ Եվ ինչպես վայրի գազաններին վարժեցնում են ճիպոթի օկնությամբ այնպես մենք պիտի մեր լեզուն վարժեցնենք ցավեցնելու միջոցով Իհարկե սա Աստվածաշնչյան իմք ճունի է, ես խորհուրդ եմ տես՝ սուղակի փորձեք եւ կտեսնեք, որ օկնում է։ Եվ անգամ սատանայի հասցին տիվային ուժերի հասցեին ող հայհոյանքի խոսքեր դուրս չգան ձեր շուրթերից այլ միայն աստծուն ուղված օրհնություն գոհություն մարդկանց այդ քաղցրություն পাড়ոնակող խոսքեր փորձեք Ձեր աղբյուրը քաղցրահամ դարձնել եւ կտեսնեք ձեր կյանքը ինչպես է լցվում քաղցրությունով։ Դառնահամ լինի ձեր աղբյուրը, դառնությունով ալցելու ձեր կյանքը։ Եվ ամեն ինչից դժգոհ լինելու եւ ձեր կյանքը լինալ լինելու դառնությունով փորձեք կառավարել ձեր լեզուն, որը շատ դժվար է, բայց Աստուծո Սուր փոքին Հենց քո կո կողքիննա որ պիսի օկնիքես, որ քո դառնա համ աղբյուրը, քաղցր համ աղբյուր դառնես։ Եվ Քրիստոսի խաչը, Քրիստոսի զոհը, հենց նրա համարա, որ դու կարողանաս այս մեղքնel հաղթել քո կյանքում։ Տեր զորացնի և օկնական լինի բոլորից, որովհետև սա մեծագույն խնդիրներից մեկն է այսօր հոգևորների մոտ։ Եվ դատապարտելով չեմ ասում, այլ օգնելու, խրախուսելու եւ մեկ անգամ եւս թափեցնելու նպատակով եմ ասում։ Տեր դե Հիսուսներ կարեավորում սա։ Ո՞վ ուտելիքներից, ծիգ ուտելիքներից ավելի կարևոր է նա ինչա դուրս գαλλիս քո շուրթերից եւ ոչ մի արդարացում չես կարող ունենալ որտեւ աստծո խոսքը հստակ սովորեցնում է որ եթե չապաշխարես չա եթե չփոխվես հաշիվես տալու քո ամեն ասած խոսքի համար